այս մեքենաների նկատմամբ։ Այսքան։ Իսկ առաջ կապ եմ հաստատել նաև արտասահմանապետության նախագահի հետ, որ հայտարարել է, որ իր դիրքորոշումը միանշանակ է, հստակ ու աներկբա, դռները չեն բացելու այնքան ժամանակ, քանի դեռ չի տրամադրվել դատարանի որոշումը։ Եվ լրիվությամբ լիազորել է մեզ, ինքներս որոշենք, միջև դատարանի որոշումը տրամադրելը բացեն, թե չբացեն, մենք էլ բնականաբար չենք բացելու, որովհետև բացակայում է դատարանի որոշումը։ Քիչ առաջ քնիչին ես եւս հայտարարեցի, որ երբ տրամադրեք դատարանի որոշումը, նույն պահին ես անձամբ ձեռնամուխ կլինեմ դռները բացելու աշխատանքին։ Քանի դեռ չեք տրամադրել, դռները չեն բացելու, ինչպես տեսնում եք ներկայացել են էվակուատոր կոչով, հա, ավտոմեքենա մոտենանք դրանք ինչ-որ։ Այս պահին դուք տեսնում եք, որ հատուկ տարհանման ծառայությունը այստեղ Արցախի ներկայացուցչության շենքի մոտ է վերել մեքենան, որպիսի Արցախի Հանրապետության նախագահին սպասարկող մեքենան տարհանեն, սակայն ինչպես փաստաբան Ռոման Երիցյանը լրագրողների հետ զրույցում նշեց, որ կապ է հաստատել Արցախի Հանրապետության